Հրատապ լուր, Ադրբեջանն այսօր 5 ռազմագերի է փոխանցելու հայկական կողմին ԶԼՄ։ Ադրբեջանական լրատվամիջոցները հայտնում են, որ Բաքուն այսօր պատրաստվում է Հայաստանին 5 ռազմագերի փոխանցել, նշվում է, որ գործընթացը տեղի է ունենալու Հայաստանի հետ սահմանային կետերից մեկում։ Այլ մանրամասներ չեն հաղորդվում։ ՀՀ ԱԳՆ մամուլի խոսնակ Վահան Հունանյանը Ֆակտոր կետեմի հետ զրույցում հայտնել է, որ նման տեղեկատվության չի տիրապետում, իսկ պաշտպանության նախարարության մեր աղբյուրը հաստատեց, որ այսօր գերիների վերադարձ սպասվում է, սակայն վերադարձվողների հստակ թիվ չի կարող նշել։ Հավելենք, որ օգոստոսի 31-ի բրյուսելյան հանդիպումից հետո ԵԽ նախագահ Շարլ Միշելը իր հայտարարությամբ կարևորել էր հայ ռազմագերիների վերադարձը, ավելի վաղ էլ Ադրբեջանը խոստացել էր հայ ռազմագերիների փոխանցել, որն այդպես էլ չէր կատարել։ Յովանովիչը նկատի է ունեցել Մեղրիի տարբերակով փոխանակման կապը հոկտեմբերի 27-ի հետ, ԱՄՆ նախկին դեսպանի սենսացիոն բացահայտումը։ 2022 թվականի մարտին լույս է տեսել Հայաստանում ԱՄՆ նախկին դեսպան Մարի Յովանովիչի «Դասեր եզրից հուշեր» ինքնակենսագրական գիրքը։ Գրքի մեջ Յովանովիչը գրում է տարբեր երկրներում իր դիվանագիտական ծառայության տարիների մասին։ Յովանովիչի հուշերի գլուխներից մեկը նվիրված է Հայաստանում նրա պաշտոնավարման շրջանին, որում ուշագրավ մի շարք դրվագներ և մեկնաբանություններ կան։ ԱՄՆ նախկին դեսպանը հետաքրքրական և սենսացիոն նկատառում է անում գրքի մեջ Ղարաբաղյան հակամարտության և Հայաստանի ներքին գործընթացների կապի մասին։ Նա մասնավորապես գրում է Հայաստանի որևէ ղեկավար, որը պատրաստակամություն է ցուցաբերել զիջումների գնալ Լեռնային Ղարաբաղի հարցում, ռիսկի տակ է դնում սեփական կարիերան և նույնիսկ կյանքը։ Լեռնային Ղարաբաղի հարցում վարվող քաղաքականության հարցում անհամաձայնությունները մեծ դեր են խաղացել 1998 թվականին Հայաստանի նախագահի հրաժարականի և 1999 թվականին վարչապետի խորհրդարանի խոսնակի և այլ պաշտոնյաների սպանության մեջ։ Քաղաքագետ Տիգրան Գրիգորյանն իր հոդվածում նշում է, որ փաստորեն Հայաստանում Միացյալ Նահանգների նախկին դեսպանը ուղիղ տեքստով պնդում է, որ 1999 թվականի հոկտեմբերի 27-ի ահաբեկչությունը Ղարաբաղում հակամարտության կարգավորման շուրջ տարաձայնությունների պատճառով է իրականացվել։ Հայաստանում եւս իհարկե բազմաթիվ վարկածներ են տարիների ընթացքում շրջանառվել, որոնք հոկտեմբերի 27-ի ահաբեկչությունը կապել են հակամարտության կարգավորման գործընթացի հետ։ Այնուամենայնիվ, սա ըստ Գրիգորյանի կարծես թե առաջին դեպքն է, երբ օտարերկրյա նախկին բարձրաստիճան դիվանագետ է այս օրինակ պնդում անում։ Հոկտեմբերի 27-ի զոհերի իրավահաջորդների ներկայացուցիչները բազմիցս բարձրաձայնել են ահաբեկչությունը ուղիղ կապ ուներ Մեղրիի տարբերակով փոխանակման հետ, ինչին դեմ են արտահայտվել Վազգեն Սարգսյանն ու Կարեն Դեմիրճյանը։ Առաջին լրատվականի հետ զրույցում հոկտեմբերի 27-ի զոհի իրավահաջորդի ներկայացուցիչ Լյովա Եղիազարյանն ասաց. «Միանշանակ համաձայն է Յովանովիչի գնահատականների հետ։ Մեր զրուցակիցը կարծում է, որ նախկին դեսպանը նկատի է ունեցել հենց Մեղրիի տարբերակով փոխանակման հարցը։ Հենց այդ տարբերակով փոխանակման հնարավորության պատճառով տեղի ունեցավ հոկտեմբերի 27-ը Վազգեն Սարգսյանն ու Կարեն Դեմիրճյանը անվտանգության խորհրդի նիստում հանդես են եկել Մեղրիի տարբերակի դեմ։ Ամբողջ պատմությունը դա է նկատեց մեր զրուցակիցը։ Եղիազարյանը չմտաբերեց որևէ դեպք, երբ բարձրաստիճան որևէ դիվանագետ այս տարիների ընթացքում ուղիղ նման հայտարարություն աներ, սակայն հիշեցրեց ռուսական հատուկ ծառայությունների ներկայացուցիչ Լիտվինենկոյի ասասներն առ այն, որ այդ ահաբեկչությունը կազմակերպել են ռուսական հատուկ ծառայությունները։ Ոչ մեկ նրան չէր խնդրել նման բան ասել, բայց երբ նա թունավորված էր արդեն մահից մի քանի օր առաջ, նման հայտարարությամբ հանդես եկավ։ Երբ հիմա էլ խոսում են հոկտեմբերի 27-ի բացահայտման հնարավորության մասին, մեր կարծիքը հետևյալն է. Ռուսական շահերը թույլ չեն տա, որ Հայաստանում լիարժեք դատավարություն տեղի ունենա, այսինքն ամեն կերպ կփորձեն խոչընդոտել այդ ահաբեկչության բացահայտմանը։ Շատ լավ է, որ Յովանովիչն իր գրքում արտահայտել է մեր բոլորի կարծիքը։ Մենք գիտենք, թե ինչու դա տեղի ունեցավ, ես մշտապես ասել եմ, այդ ահաբեկչությունը բացահայտված է։ Հարցում արեք, բոլորն էլ անուն կտան և բոլորն էլ գիտեն, թե ինչ պատճառով դա տեղի ունեցավ։ Ի դեպ, մեր զրուցակիցը համարում է, որ Ռուսաստանը եւս կողմեր Մեղրիի տարբերակին դրավկայություն ներից մեկն էլ այժմ Մոսկվայի կողմն լինելն է այսպես կոչված Զանգեզուրի միջանցքին։ ՀՀԿ փոխնախագահ Գրիգոր Հարությունյանը եւս կարծում է, որ հոկտեմբերի 27-ը կապ ունի Մեղրիի տարբերակի հետ։ Մեր զրուցակցի կարծիքով հավանաբար ԱՄՆ նախկին դեսպանը Ղարաբաղյան հակամարտության շուրջ տարաձայնություններ ասելով հենց դա է նկատի ունեցել։ Մեծ հաշվով, եթե նայում ենք, դա էլ կապ ունի Ղարաբաղի հարցի հետ, բնականաբար եղել են տարաձայնություններ եւ մենք բոլորս գիտենք, թե դա ինչ հետևանք ունեցավ։ Տարբեր առիթներով մենք էլ նշել ենք, որ չի բացառվում, որ այդ ահաբեկչության պատճառներից մեկն էլ Մեղրիի տարբերակն է եղել, որին Կարեն Դեմիրճյանն ու Վազգեն Սարգսյանը դեմ էին։ Առաջին լրատվականի հետ զրույցում ասաց նա. Ըստ Հարությունյանի, հարցին պետք է նայել, թե այդ սպանն անելուց հետո ով շահեց, իսկ այդ հարցի պատասխանը մեր զրուցակցի կարծիքով ակնհայտ է։ Հիշեցնենք, որ Մեղրիի տարբերակը իրենից հետևյալն է ներկայացրել. Հայաստանին է միացվում նախկին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի ԼՂ-ի մտարածքը և Լաչինը,
որպես ՀՀ եւ Արցախի միջև միջանցք փոխարենը Հայաստանն ադրբեջանիներ զիջում Մեղրի շրջանը 1988 սահմաններով, որպեսի Ադրբեջանը ցամաքային կապ ձեռք բերեր Նախիջևանի հետ, սակայն այդպիսով Հայաստանը կորցնում էր իր ցամաքային կապը Իրանի հետ։ Մեղրի մեկ այլ տարբերակ էլ ըստ պաշտպանության նախկին նախարար Վաղար Շաքարությունյանի առաջարկել են Մինսկի խմբի համանախագահներն արդեն հոկտեմբերի 27-ից հետո, դեկտեմբերի 11-ին։ Առաջարկեցին երկրորդ տարբերակը զրոյական կետով, դա Մեղրի շրջանի կեսներ, բայց կար զրոյական կետ, որը ես հարցրեցի, թե ով է վերահսկում, իրենք պատասխանեցին Ադրբեջանը եւ նույն պատասխանը ես տվեցի, որ սա չի ապահովում Հայաստանի անվտանգությունը, ասել է Հարությունյանը։ Այդպիսի հարց չկա, մենք ես կարծում եմ, իմիջայլոց, ի հեճուկս բոլոր կանխատեսումների, մենք շարունակել ենք մնալ վստահելի պարտնյոր մեր բոլոր գործընկերների համար։ Միշտ չի, որ մեր նկատմամբ նույն վերաբերմունքն ա եղել, բայց մենք շարունակել ենք այդ նույն վերաբերմունքը եւ այդպես էլ շարունակել ենք։ Համաձայն։ Պարոն վարչապետ, մի հատ էլ հարց։ Իսկ ի՞նչ նոր օրենքներ եք ընդունել բիզնեսը զարգացնելու համար։ Ինչ իրավիճակ է հիմա Հայաստանում։ Ես ձեզ վստահ ասեմ հետեւյալը, որ բացառվում է, որ Հայաստանում լինի բիզնես, որը ասի մեզ չեն թողում աշխատենք, որ ասի գալիս են փայ են մտնում, որ ասի գալիս են նալոգ են ուզում, որ ասի չգիտեմ, բացառվում է տենց բան, չնայած ես ասեմ, այդպիսի առանձին երևույթներ չեն բացառվում, բայց ով որ բռնվում է, բռնվում է, որ գնաց, գնաց։ 2018 թվականին Հայաստանում 3 աստիճանի եկամտային հարկ էր գործում, պատախոտնի նալոգ, 23%, 26.5%, թե 26% և 36%։ Մենք եկանք, դարձրինք մի, ասցինք պատախոտնի նալոգը մեր երկրում, իչը ֆիքսում ենք բոլորի համար միայն 23%, և առաջիկա տարիների ընթացքում իջեցնելու ենք դարձնենք 20%։ Այսինքն այսքանով բիզնեսին, ոչ միայն բիզնեսին աջակցեցին։ Մեր միտումը այն է, որ պետքա բիզնեսին հնարավորություն տալ աշխատանքներ դասպասող։ Եվ եթե դուք Հայաստանում համոզված եմ ունեք գործընկերներ, զանգեք եւ իրենց հարցրեք։ Ես ուզում եմ անդրադառնամ օրինակ ճանապարհաշինարարության ոլորտին։ Այսօր Հայաստանի բոլոր ճանապարհաշինարարական ընկերությունները զբաղված են։ Դուք չեք գտնի ընկերություն, որ ասեն, մեզ չեն թողում գործանենք, մեզ տենդեր չեն կարող շահենք, ես չեն կարող։ Ընդհակառակը, մենք այսօր պրոբլեմ ունենք մեր կապիտալ շինարարությունների 2022 թվի բյուջեում 350, պարոն Գրիգորյան, 350 միլիարդ դրամի, այդ ինչքան դոլարանում, 700 միլիոն դոլարի կապիտալ ծախսենք նախատեսը, այդ շինարարությունը, ճանապարհաշինությունը, այդ դպրոցը, մանկապարտեզը, հիվանդանոցը, չենք կարող այդ ծախսը անենք, որովհետև շինարարները չեն հասցնում պետության հետևից, մենք ասում ենք, այս շենքը 10-ած շենք սարքեք, իրենք հասցնում են սարքեն 4 շենք, մենք ասում ենք 500 կիլոմետր ճանապարհ, մենք փողը տալիս ենք, իրենք հասցնում են դրա մի մասը, և այդպես շարունակ։ Այնպես որ շատ մեծ հնարավորություններ կան, էլ չեմ ասում տուրիզմի ոլորտը։ Այսօր ես հիմա չգիտեմ ոնց է, բայց օրինակ մայիս, հունիս, հուլիս Երևանում մասնավորապես ինստենց են ասել համենայն դեպս, ռեստորաններ գնալու համար պետք է նախապես հերթագրվել, իհարկե նորմալ լավ ռեստորաններ։ Եվ մեր տնտեսական անաճը ցույց է տալիս, այսօր մենք կիսամյակի կտրվածող 11.5% տնտեսական աճ ունենք։ Եվ մենք համոզված ենք, որ այս տարի լավ տնտեսական աճ ենք ունենալու, բայց ինչի՞ եմ ես անել 11.5%։